Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից հետո նախորեին սպասվում էր, որ ավանդույթի համաձայն Փաշինյանը Մոսկվայում կհանդիպի նաև Հայ համայնքի հետ։ Երեկոյան հանդիպումից առաջ տեսանյութ տարածվեց Արարատ Հայաթյուրանոցից, այնուհետև ողջունվեց, որ հանդիպումը հայ իրավաբանների ասոցիացիայի հետ է։ Մասնակցում են նախապես գրանցված իրավաբաններ իսկ ումանունները չքան ցուսակում նրանց մտքն արկել βαծ է։ Աստ մամուլի նախապես որոշված էր նաև հարցերը շրջանակը, որոնք պետք է տրվեին վարչապետին։ Մամուլում անգամ այդ հարցաշարի լուսապատճենը տարածվեց։ Ավելի ուշ པարզվեց վարչապետի արտասահմանյան այցերի ձևաչափը հիմնովին փոխվել է։ Սփյուռքահայերը նրան արդեն նախապես գրված հարցեր են տալիս, իսկ հանդիպումը ոչ ուղիղ եթերով է հերարցակվում, ինչպես դարվում էր նախկինում։ Ոչլ նույնիսկ ամբողջ տեսագրությունն է հրապարակվում։ Փաշենյանն իր ելույթում այդ հանդիպումից ընդհանեն 4 րոպե տևողությամբ մի հատված տեղադրեց։ Ես շատ կարևոր եմ համարում, որ լինի հնարավորություն եւ ձեզ համար նկատի ունեմ Մոսկվայի եւ ընդհանրως Ռուսաստանի հայ համայնքի եւ ամբողջ աշխարհի հայ համայնքի համար հայության համար հնարավորություն ուղղի աչկերի մեջ նայելով բարձրացնել հարցեր Ես հնարավորություն ունիմ ինձ համար պատասխանել այդ հարցերին։ Իրավապաշտ Պան Ռուբեն Մելիքյանը հանդիպմանը մասնակցած իրավաբանների իր խոսքով ամոթի ցուցակ հրապարակեց ընդգծելով, որ ղերագույն դավաճանի հետ ցանկացած ձեր կսեղմում անպատվաբեր է։ Ավելի ուշ Մելիքյանը հայտնեց, որ ցուցակի 11-րդ համարը Վիգենե Լիբեկյանը կապվել է իր հետ եւ հայտնել, որ ինքը հանդիպմանը եղել է մոտ 30-40 րոպե ու հերացել է հասկանալով թե ինչ է այնտեղ կատարվում։ Իսկ ազատագրու Շարժման ընթացքում Միկաբադալյանը հայտնեց, որ իր հետ կապ է հաստատել ցանկից մեկ այլ փաստաբան Արմեն Սերոփյանը եւ հայտնել, որ երբ հասկացել է, որ չի կարող իր ցանկացած հարցն ուղել վարչապետին, ցուցադրաբար ղեկել է հանդիպման դահլիճը։ Ըստ մամուլի հրապարակումների, հանդիպումը կազմակերպել էր հայ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Շահեն Պետրոսյանը, որին Փաշինյանը ճշտոնե խոստացել է ԱԹՄ-յում։ Մեդիաพորտ Telegram-յան ալիքը գրել է, որ Շահեն Պետրոսյանը տարիներ առաջ Հայաստանից Փոխելը Մոսկվա տարբեր մարդկանցից խոշոր པարտքեր վերցնելու եւ չվերադարձնելու պատճառով։ Telegram-յան ալիքներից մեկն էլ հրապարակել է հանդիպման մասնակից իրավաբանների ընդհանուր chat-ից մի հատված, որտեղ Շահեմ Պետրոսյանը ծոցումներ է տալիս մասնակիցներին։ Հանդիպման մտնոլորտը պետք է լինի հաճելի եւ ջերմ, ոչ մի hard Tsar-ը Սինանյանի միջոցով հաստատված հարցերից բացի պետք է չհնչի։ Հանդիպումը բարձրացրած աղմուկին 안դրադարձել է վարչապետի աշխատակազմի ղեկավարի Տեգակալ Տարոն Չախոյանը։ Facebook-յան իր յոմնակ գրել է, որ կեղծ են լուրերը, թե հանդիպման մասնակիցներին նախապես հարցեր են բաժանված եղել։ Վարչապետի եւ հայ իրավաբանների ասոցիացիայի ներկայացուցիչների հանդիպումը ելել է, է դռնփակ եւ անտրամաբանականner ու իմաստ չուներ անգամ դռնփակ հանդիպմանը նախորոք նախապատրաստել վարչապետին տրվող հարցերը։ Հանդիպումն անցել է ջեր մտնոլորտ։